Բեկլարյանն է, իսկ ինչպես է գնահատում երեկո Ռուսաստանի ներկայացուցիչի հայտարարությունը Մակյան օտարության խորհրդում եք տեսանք, օրինակ, նահանգները հասցեական հայտարարություն արեց Ադրբեջանից, պահանջեց բացել ճանապարհը եւ եւս մի քանի պետությունների։ Ինչպես է գնահատում Ռուսաստանի հայտարարությունը։ Մեղմ ասած, նախընտրելի հայտարարություն չէր։ Այսինքն, բնականաբար ես հաշվի առնելով իմ կարգավիճակը որոշակի գնահատականների հարցում զսպվածություն եմ ցուցաբերում, բայց այն, որ դա իրականությունը, իրենց գնահատականը իրականությունը չէր արտացոլում, սա ինձ համար միանշանակ է։ Պատճառների մասին կարող եմ ուղղակի ենթադրել, հաշվի առնելով տարբեր շահեր, հաշվի առնելով փոխկապակցվածություններ, հաշվի առնելով հնարավոր ռիսկեր իրենց տեսանկյունից, բայց սա արդեն իրենք պետք է մեկնաբանեն, թե ինչու են այդպիսի հայտարարություններ արել։ Դուք երեկվա այդ կատարվածը համարում եք դիվանագիտական հաջողություն Հայաստանի համար։ Այո, ես Հայաստանի համար դիվանագիտական հաջողություն եմ համարում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ քննարկումը։ Պետք է սպասել հայտարարության տեքստին, որպեսզի ավելի վերջնական գնահատական տալ։ Կարծում եմ, հույս ունեմ, որ հայտարարության տեքստը ընդհանուր առմամբ արտացոլելու է երեկվա հայտարարությունների հիմնական ուղերձները, բայց հայտարարության տեքստից հետո դա չի նշանակում, որ այս հաջողությունը ունեցանք ու վերջ, պետք է շարունակել աշխատանքը և այս հաջողությունը դարձնել որոշ չափով նույնիսկ հաղթանակ, որովհետև դա հիմք է դառնալու և ՄԱԿ-ում, և այլ կառույցներում ու անդամ երկրների հետ համագործակցության աշխատանքի մեջ հնարավորինս առաջ մղելու իրականությունը, այն է հայկական շահերը։ Պարոն Բեկլարյան, քանի որ ՄԱԿ-ում եղավ այն, ինչ որ եղավ, կարող է դադարեցնել արդեն այստեղ նստածույցը։ Չեմ բացառում, հասկացա, չեմ բացառում իմ ընկերների, գործընկերների հետ համատեղ քննարկելու ենք մեր պայքարի հաջորդ քայլերը, այդ թվում այլ տարբերակներով, կարող է նստացույց չլինել, կարող է այլ բան լինել, բայց ես ի սկզբանե հայտարարել եմ, որ նստացույցի նպատակը շրջափակման վերացումն է, պետք է բավարար հիմքեր ունենանք նստացույցը դադարեցնելու կամ ավելի լավ, ավելի արդյունավետ միջոց գտնենք, որպեսզի հիմնավորված լինի նստացույցի դադարեցումը։ Եթե այդ ավելի արդյունավետ միջոցը մենք չգտանք, ես անձամբ իմ մասով ասեմ, և բնականաբար, եթե շրջափակումը չի վերացել, ես շարունակելու եմ նստացույցը։ Իսկ ինչ է կարծում Ադրբեջանը, իսկապես այս շրջափակումը կդադարեցնի։ Ես նշեցի, որ Ադրբեջանի ներկայացուցիչը ՄԱԿ-ում հայտարարեց, որ ճանապարհը բաց է, կարող են գնալ գալ։ Ես նշեցի, որ Ադրբեջանը ձգտելու է ամեն ձևով խեղաթյուրել իրականությունը և պահել շրջափակումը, եթե ոչ շրջափակում, ապա գոնե տոտալ վերահսկողություն ելումուտի հանդեպ։ Իրենց նպատակը սա է։ Իհարկե իրենք պնդելու են, որ շրջափակում չկա, իսկ մենք պնդում ենք, որ կա, որովհետև իրենք ցանկանում են ճանապարհը ամբողջությամբ վերահսկողության տակ վերցնել։ Այո, տեսեք, ասում են շրջափակում չկա, ճանապարհը բաց է, բայց եթե ելնենք իրենց տրամաբանությունից, ինչու այդ դեպքում մարդիկ չեն կարողանում գնալ գալ և մենք Արմիր Խաչի ուղեկցությամբ մեկ շտապողության մեքենայի այս ընթացքում գնացել։ Որովհետև իրենք կեղծ իրականություն են ներկայացնում, իրենք ստում են։ Եվ բանակցություններից եթե տեղյակեք, դե ինչ փուլում է, հա, բանակցությունները ռուս, ադրբեջանական։ Տեղյակ չեմ և նաև լիազորված չեմ այդպիսի փաստեր ներկայացնել։ Իսկ թանկերի տարածք մտնելու հետ կապված իբր իրենց էկոակտիվիստներ։ Կրկին լիազորված չեմ, բանակցություններում կարող են բազմաթիվ հարցեր քննարկվել, տարբերակներ քննարկվել, բայց իրենք առ այսօր որևէ մուտք չեն ունեցել մեր հանքեր, և այս տեսանկյունից, քանի որ ես չեմ բանակցում և նաև լիազորված անձ չեմ այս տեսանկյունից ձեզ հետ հանրության հետ խոսելու, ինչ-որ փաստեր ներկայացնելու, այդ պատճառով զերծ կմնամ որևէ մեկնաբանությունից։ Պարոն Բեկլարյան, մեկ փոքր ուշ միացանք ներեցեք, կներեք դուք, որ լրացնեք, օրագիրն շատ
Պարոն Բեկրյան, դուք տևական ժամանակ եղել եք Արցախում պետնախարար, մենք երեք ճիշտ ասած զրուցել ենք Մարտակերտի բնակիչների հետ, այնտեղ խոսում էին այն մասին, որ խանութներում արդեն ապրանքների սղություն կա։ Ես ուզում էի հարցնել, արդյոք բավարար պահուստային պաշարներ ունի Արցախը, խոսքը միայն հացահատիկի մասին չէ, այլև առաջին անհրաժեշտության ապրանքների, և եթե հնարավոր է նշել, մոտավոր, ես գիտեմ, որ հստակ միգուցե պետական գաղտնիք լինի, ռազմական հնարավոր չի ասել, բայց հնարավոր է արդյոք ասել, թե մոտավորապես որքան առաջին անհրաժեշտության պաշարներ կան կուտակված, առաջին ոչ միայն սննդամթեր, կա նաև կենցաղային թերևս այլ ապրանքատեսակներ կան, որոնք պետք է պահուստավորվեին, գուցե և նաև դեղորայք։ Չեմ կարող ժամկետները նշել երկու պատճառով, մեկը գաղտնիության խնդիրը, երկրորդը դա կախված է, թե ինչ ապրանքի մասին ենք խոսում, որովհետև կառավարության որոշմամբ հաստատված հստակ ապրանքատեսակների ցանկ կա, և այդ ցանկի մասով պետությունը պարտավորություն ունի պահուստ ապահովելու, մնացած ապրանքատեսակների մասով այդ պարտավորությունը չկա, և պահուստի մասով աշխատանքները կատարվել են ինձնից առաջ էլ, իմ ժամանակ էլ, և որպես պետնախարար նկատի ունեմ, և ինձնից հետո էլ, իհարկե միայն պետնախարարի գործառույթ չէ, տարբեր մարմիններ, կառավարությունը, նախագահի գլխավորությամբ այդ հարցով զբաղվել են և զբաղվում են։ Խոշոր առումով կարող եմ ասել, որ առաջին անհրաժեշտության սննդատեսակների ու այլ ապրանքատեսակների մասով պետական պահուստ առկա է, բայց այո, որքանով ժամանակը երկարի, այնքանով ապրանքատեսակների սղություն է լինելու Արցախում։ Խոսքը նաև դեղորայքի մասին է, որը դեղորայքի նայած որ տեսակների, այսինքն դեղորայքն է, հազարավոր տեսակներ կան, կոնկրետ տեսակների մասով այո, որոշակի պետական պահուստ առկա է, մնացածի մասով ավելի ազատականացված է դաշտը, այս տեսանկյունից ևս որոշակի կայուն իրավիճակ կա, բայց նաև սուր կարիք էլ կա, հատկապես կոնկրետ տիպի հիվանդություններ ունեցող անձանց համար։ Պարոն Բեկրյան, եթե Ադրբեջանը հայտարարում է, որ հումանիտար օրինակ բեռների համար միջանցքը բաց է, ինչու այս պահին մենք չունենք բեռնատարներով, այսպես շքերտ կամ գուցե, չգիտեմ, Շարասյուն դեպի Արցախ, այն առաջին անհրաժեշտության կամ այն ապրանքատեսակներով բեռնված, որոնց անհրաժեշտությունը այս պահին կա Արցախում, որովհետև իրենք խափում են, ճանապարհը բաց չէ որևէ բեռնատարի կամ որևէ մեքենայի համար, կամ իրենք պատկերացնում են, որ բոլոր մեքենաներն ու մարդիկ պետք է անպայման իրենց թույլտվությամբ, իրենց համաձայնությամբ անցնեն, եթե այսպես են պատկերացնում, բնականաբար չարաչար սխալվում են, այսինքն այդ ճանապարհի ռեժիմը, չասեմ, որ Արցախյան Հանրապետության օրենսդրությամբ, չասեմ, որ միջազգային իրավունքի տարբեր սկզբունքներով, նորմերով, այլ նույնիսկ նաև 20 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ, որևէ ձևով չպետք է ադրբեջանական վերահսկողության տակ լինի, գլխավոր խնդիրը սա է։ Իսկ դուք պատկերացնում եք, եթե իրենք վերահսկեն ճանապարհը, ելումուտը և ուղևորափոխադրումները և բեռնափոխադրումները, դա ինչ է նշանակում Արցախի ժողովրդի համար, դա ցեղասպանության մի դրսևորում է, այսպես ասեմ։ Մենք ինչ-որ քայլեր անում ենք ցույց տալու համար, բացահայտելու համար ադրբեջանական այդ կեղծիքը։ Այո, արվում է Արցախի պետական մարմինների կողմից էլ, Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչն էլ մակում նաև դրա մասին մանրամասն ներկայացրեց, այլ հարց լրացուցիչ միջոցներ կան ներկայացնելու թե չէ, դա քննարկելի հարց է, բայց խոշոր առումով այդ փաստերը ներկայացված են, այդ փաստերի մասին տեղյակ են միջազգային գործընկերները, տեղյակ են ռուս խաղաղապահները։ Պարոն Բեկրյան, նաև դուք առանձնապես մեծ պահանջներ Հայաստանի կառավարությունից, վարչապետից գոնե, այսպես լրջորեն, թե հրաժարական կամ որևէ պահանջ չեք ներկայացնում, կարծես թե ինչու դուք բավարարված եք հայկական կողմից արվող քայլերից։
Ես քանից այդ հարցին անդրադարձել եմ եւ խիստ ցավում եմ, որ տարբեր անձինք եւ ուժեր շահարկում են այդ հարցը, իրենք քաջ գիտակցելով, թե նախ ՄԱԿ-ը ինչ կապ ունի եւ միջազգային հանրությունը ինչ կապ ունի այս խնդրի հետ, եւ նաեւ քաջ գիտակցելով, որ ես որպես Արցախի Հանրապետության պետական պաշտոնյա իրավունք չունեմ նաեւ իմ մեր օրենսդրությամբ, իմ աշխատանքային էթիկայի կանոններով իրավունք չունեմ ես հայաստանյան ներքաղաքական թեմաների անդրադառնամ, եթե ես որոշեմ ու գտնեմ, որ ավելի մեծ արդյունավետություն կարող եմ ապահովել իմ ժողովրդի, հայրենիքի, պետության համար, եթե ես դուրս գամ պետական աշխատանքից ու ազատ քաղաքականությամբ զբաղվեմ անկաշկանդ կերպով, այդ դեպքում ես այդ որոշումը կկայացնեմ, սակայն հիմա ես կարծում եմ, որ որպես պետական պաշտոնյա ավելի մեծ ծառայություն կարող եմ մատուցել հայրենիքիս, քան ազատ քաղաքական գործունեությամբ զբաղվելիս, հետևաբար ես իմ էթիկայի կանոններով եւ նաեւ օրենսդրությամբ պարտավորված եմ զսպվածություն ցուցաբերել Հայաստանի Հանրապետության մեջ եղած ներքաղաքական գործընթացներով, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ այնքանով որքանով իմ լիազորությունները կարգավիճակը թույլ են տալիս, ավելի փակ շփումներով ես իմ կարծիքը, առաջարկները ներկայացնում եմ, նույնը նաև Արցախի Հանրապետության մնացած պաշտոնյաները։ Պարոն Բեգրան, ներքաղաքական է հարցը, որը վերաբերում է Արցախին, այսինքն մարդիկ հայտարարում են, որ Հայաստանը նույնիսկ սեփական անվտանգությունը չի կարող ապահովել, ուր մնաց թե Արցախի։ Սա, այսինքն, սա ներքաղաքական հարց է, լավ, հրաժարական չեք պահանջում, սա բավարար է։ Չէ, դա նաև ներքաղաքական է, բայց դա իհարկե միայն ներքաղաքական չէ, դրա համար ես ասացի, որ ինչ ասելիք կա, այդ ասելիքը ես կարծում եմ, որ ոչ հրապարակային ձևով նկատի ունեմ տարբեր առաջարկներ, դժգոհություններ, խնդիրների մատնացույցաներ եւ այլն, փակ ձևաչափով ներկայացվում է, իսկ բաց ձևաչափով, որը կարող է տարբեր ձևերով մեկնաբանվել, շահարկվել, օգտագործվել նաեւ ներքաղաքական նպատակներով, դիտավորյալ, ոչ դիտավորյալ, դրական կամ բացասական նպատակներով էական չէ, սա արդեն ներքաղաքական է, այսինքն իմ նմանատիպ գործունեության առնվազն արդյունքը եւ հետևանքը բավականին մեծ տոկոսով ներքաղաքական է լինելու, իմ ասածը սա է, բայց դա չի նշանակում, որ ես որևէ մեկին կաշկանդում եմ, որևէ մեկին քննադատում եմ, որևէ մեկին խանգարում եմ, որ իրենք իրենց օրակարգով, իրենց պատկերացրած պահանջներով հանդես գան իրենց պատկերացրած դերակատարների առջև, այդ թվում Հայաստանի Հանրապետության իշխանությունների։ Ես ցավում եմ, որ մարդիկ, որոնք պատկերացնում են, որ Արցախին պետք է իրենք օգնեն, մտածում են, որ միայն իրենք են օգնում, օրինակ ես կամ որևէ մեկ այլ անձ չի օգնում իր գործողություններով։ Իմ խնդրանքն է, որ ուղղակի իրենք մտածեն, դրանով իրենք Արցախին օգնում են այս իմ պայքարին, նստացույցին կամ ուրիշների բողոքի ակցիաներին խանգարելով, պիտակավորելով, թե վնասում են Արցախին։ Պարոն Բեգլարյան, մի հարցի, մի քանի որ Ադրբեջանը այդպես է խոսում, դուք կարող եք վեր կենալ ձեր մեքենայով կամ որևէ այլ մեքենա պարզապես գնալ Արցախ, եթե Ադրբեջանը հայտամի ճանապարհը բաց է, կամ կլինեն մարդիկ, որոնք կարող են, կարող եմ, թե վերջում ինձ հետ ինչ կլինի, ես երաշխավորված չեմ, միգուցե օրինակ տեղ չհասնեմ, միգուցե այլ տեղ հասնեմ, միգուցե ընդհանրապես սպանեն, օրինակ եմ ասում, երաշխավորված եմ ես Ադրբեջանը ճանապարհի հանդեպ, իմ հանդեպ, այլ ուղևորների, այլ քաղաքացիների հանդեպ ինչ գործողություն է կատարելու, խնդիրը այստեղ է, այսինքն Ադրբեջանը ուղղակի կեղծիքով է զբաղվում, ինչպես միշտ, այսպես ասեմ։ Մեկ էլ մի բան, ճիշտ բանակցությունից խոսեցինք, եթե կուզեք խոսել, ասում եք լիազորված չեք, հասկանալի է ինձ, ռուսական այդ կողմը, որ հայտարարել էր, որ սպասում են հայկական եւ ադրբեջանական կողմի առաջարկներին, տեղյակ եք հայկական կողմը? Ոչ, տեղյակ չեմ, ընդհանրապես ինչ որ փոքրիկ դրվագներից լսել եմ իմ գործընկերներից, բայց մանրամասն տեղյակ չեմ։ Իսկ տեղյակ եք մեր Հայաստանի կառավարությունը մասնակցում է այդ բանակցությունը? Տեղյակ չեմ։ Լավ, արդյոք ճանաչեք։ Դա Հայաստանի Հանրապետության կառավարությունից հարցրեք։